Պարոն վարչապետ, Իրանում դուք հայտարարեցիք, որ Ալիևի հետ գնում եք բանակցությունների, սակայն դեռ օրակարգը չկա։ Ահա վստահության ամրապնդման համար դուք հնարավոր համարում եք, որ երկու հայկական ու ադրբեջանական կողմերում պահող քաղաքացիների փոխանակում տեղի ունենա բոլորը բոլորի դիմաց սկզբունքով։ Այս մի հարցը ու մյուսը ուզում եմ, որ առանց մեղադրական դատավիճուրի գույքի բռնականացման մասին խոսեք, ինչ եք գնում այս քայլին։ Հիմա Հայաստան կան քնչական մարմիններ եւ այլն, արդյոք իրանք ունակ չեն ապօրինի հարստացած մարդկանց գույքը ապացուցել ու այդպես սպանել։ Շնորհակալություն։ Ուրեմն առանց մեղադրական եզրակացության գույքի բռնականացման մեխանիզմը ներդնելը, ես այսօր առավոտ դրա մասին տեղեկանք եմ ստացել, ըստ էության Հայաստանի միջազգային պարտավորությունն է։ Եվ այդ պարտավորությունը արձանագրված է ՄԱԿ-ի և Եվրոպական որոշ կառույցների Հայաստանի հետ ունեցած հարաբերություններում։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը ունի վճիռներ, որտեղ հստակ ձևակերպել է առանց մեղադրական դատավճռի գույքի բռնականացման մեխանիզմի մասին իր կարծիքը, և նա դա արձանագրել է, որ լիարժեքորեն համապատասխանում է մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիային։ Այնպես որ այստեղ այդ մեխանիզմի համապատասխանության հետ կապված որևէ հարց չի կարող լինել, դա միջազգայինորեն ընդունված պրակտիկա է, մարդու իրավունքների Եվրոպական դատարանի մակարդակով ճանաչված գործիքա, որը կարող է կիրառվել։ Եվ նույնիսկ փաստաթղթեր կան, որտեղ դեռևս 2015 թվականին, ես այսօր թուղթ կարդացի, ոնց որ թե պիտի հետս բերած լինեի, ոնց որ չեմ բերել։ Հիմա եթե հանկարծ թվերի մեջ մի քիչ սխալվեմ, անունների մեջ ոչինչ, դեռևս 2015 թվականին միջազգային մեր պարտներները մեզ որպես ռեկոմենդացիա են արել, որ այդ մեխանիզմը Հայաստանում ներդրվի։ Եվ մենք հիմա աշխատում ենք դրա ուղղությամբ, և ես ձեզ մի բան ասեմ, օրինակ դանդաղության բանի հետ կապված էլ, որ ասում եք, չէ, օրինակ ես հիմա տեսնում եմ, որ պետական որոշ մարմիններ կան, որ տենց իբր ինչ-որ փաստարկներով, բայց ուզում են այդ բանը, գործողությունները արգելակել, որոնք են այդ պետական կառույցները և այդ մարդիկ, նրանք, ովքեր քիչ առաջ իմ նկարագրած հազարապետերի, հարյուրապետերի մեխանիզմով հայտնվել են պետական կառավարման համակարգում, և հիմա կոռուպցիայի լոբինգն են անում ներսից։ Մենք ինչ պետք է անենք, պետք է 1-2 ասենք, եթե տենանք հետևություններ չեն անում, պետք է ասենք ստեսություն, գնացեք ձեր գործին այդ մարդկանց։ Եվ մենք այդ մեխանիզմը, ես հիմա այդ մեխանիզմը ներդնենք, պետք է իմ կարծիքն էնա, որ պետք է ներդնենք այդ մեխանիզմը, որովհետև այո, որովհետև մեր իրավապահ, այսօր նաև մեր հանրությունը մեզնից այդ հարցում կոնկրետ դժգոհա, որ մենք այդ կոռուպցիայի գողացածը վերադարձածի գործում այդքան էլ մեծ ծավալներով չենք գործում և արդյունավետությամբ չենք գործում, որովհետև այն սովորական ընթացակարգերով, երբ որ գնանք, կարող ասա տասնյակ տարիներ տևի, բայց մենք այս դեպքում այդ թվում դա չի վերաբերվում է միայն նախորդ իշխանությանը, առանց մեղադրական եզրակաբանի դատավճրի գույքի ձեռքբերման։ Հիմա եթե մեխանիզմը, դա ոչ թե քրեական պատասխանատվություն է, դա քաղաքացիական դատավարության շրջանակներում իրականացվող գործառույթը, որովհետև ես պետք է ապացուցեմ, որ այս գույքը, որ ես ձեռք եմ բերել, օրինական է։ Ձեր քննադատները ասում են, որ սա ներդրումների համար կարող է խոչընդոտ լինել, այսինքն մարդիկ տեսնեն։ Հայ, ախր այդ քննադատները ներդրումներով չեն, է մտահոգված։ Այդ քննադատները մտածում են, բայց դա չաս ինչ ալնելու, բայց Հյուսիսային պողոտայի 3 հարկը իրար վրա որ ունեմ ինչ ալնելու, այն բաները, հողատարածքները հեկտարներով մեր ընկերոջ նորվեգացի ասած, բա դրա հետ ինչ ալնելու, ինչ ալնելու, բռնագանձվելու է, ինչ ալնելու։ Առաջին հարցին էլ էլի փոխանակման հետ կապված։ Հա, փոխանակման հետ կապված խնդիրը, գիտեք, մենք սա անընդհատ մեր քննարկումների տիրույթում է, նախկինում գոյություն է ունեցել պրակտիկա, որ սահմանը անցած մարդկանց մի շաբաթվա ընթացքում, և Հայաստանը և Ադրբեջանը և Լեռնային Ղարաբաղը պարտավորվել են, որ մի շաբաթվա ընթացքում վերադարձնեն այդ մոլորված մարդկանց, և այդ պրակտիկան իրականացվել է միշտ։
Դա ընդհատվել է այն ժամանակ, երբ որ տեղի ունեցել է հայտնի դեպքը, երբ որ զինված մարդիկ, ադրբեջանցիներ մտել են մեր տարածք և սպանություններ են տեղի ունեցել։ Հասկանում եք, այս իրավիճակում սպանության համար մեղադրվող մարդկանց ուղղակի փոխանակել մոլորված մարդկանց։ Մենք պատրաստ ենք մոլորված մարդկանց փոխանակել մոլորված մարդկանց մեջ, մարդկանց հետ։ Եվ հիմա մենք էլ ունենք իրանց մոտ մոլորված, չունեինք, որ հիմա իրանց վարկածով դիվերսանտ, որ իրենք 20 տարի ազատազրկման դատապարտեցին, հիմա քաղաքացի է անցել իրանց կողմից սահմանը, հիմա քննություն կգնա, կպարզվի, դիվերսանտ է, թե մոլորված քաղաքացի է։ Բայց այն մարդիկ, ովքեր ում գործողության արդյունքում մարդ չի սպանվել, հասկանում եք, սա շատ էական տարբերությունը, որտեղ եթե մենք այդ մարդուն փոխանակում ենք, այդ սպանվածի հարազատի կարծիքը պետք է իմանանք, թե չի պետք իմանանք, այդ սպանվածի հարևանի կարծիքը պետք է իմանանք, թե պետք չիմանանք։ Բայց այն մարդկանց պարագայում, որոնց գործողությունից մարդ չի սպանվել, նույնիսկ չեմ ասում տուժել, թե չի սպանվել, այսինքն անվերականգնելի ինչ-որ մի բան տեղի չունեցել, մենք պատրաստ ենք այդ հարցը քննարկել։